Խաղաղության հետևից Ստամբուլ է գնացել Ուկրաինայի նախագահը, մոտ 1 ժամ Էրդողանի հետ քննարկել է ռուս-ուկրաինական պատերազմը, Սևծովում նավակնացության անվտանգությունը, հացահատկի չգործող Միջանցքի հարցը։ Զելենսկին ու Էրդողանը խոսել են նաև պաշտպանական արդյունաբերության համագործակցության մասին։ Թուրքիայի նախագահը ասել է, որ պատրաստ է կազմակերպել ռուս-ուկրաինական հանդիպում պատերազմին վերջ տալու համար, բայց Զելենսկին մերժել է առաջարկը։ Մենք չենք հասկանում, ինչպես կարելի է բանակցել մարդկանց հետ, որոնք ոչնչացնում են ամեն ինչ, հայտարարել է Զելենսկին։